Հայաստանը դիտարկում է հնարավորություն ավելացնել Իրանից գնվող գազի ծավալը, սակայն խոսքը ոչ թե ուղղակի գնման, այլ փոխանակման մասին է էլեկտրաէներգիայի դիմաց։ Բանակցությունը արդեն տեղի ունեցել Թեհրանում փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի մասնակցությամբ։ Ծրագիրը իրականություն դարձնելու համար պետք է ապահովել անհրաժեշտ ենթակառուցվածք։ Այդ առումով կողմերը պայմանավորվել են Հայաստան-Իրան բարձրավոլտ երրորդ գծի կառուցումն ավարտել 18 ամսում։ Այդ ենթակառուցվածքը ավարտելուց հետո շատ ավելի հստակ կլինեն այն ծավալները, որը մենք ներմուծում ենք Իրանից գազի տեսքով և արտահանում ենք էլեկտրաէներգիայի տեսքով։ Կառավարությունում հույս ունեն, որ ենթակառուցվածքների այս նախագիծը կօգնի Հայաստանը դարձնել տարածաշրջանի էներգետիկ և տրանսպորտային միջանցք։ Թեհրանում միջ կառավարական համատեղ հանձնաժողովի և երկկողմ հանդիպումների ընթացքում քննարկվել են նաև հյուսիս-հարավ ավտոմայրուղու թեման։ Հայաստանը ուզում է վստահ լինել, որ ճանապարհը կունենա տարածաշրջանային նշանակություն։ Իրենք հստակ պատկերացնում են և հստակ տեսնում են այն տարբերությունը, այն տրամաբանությունը, որով իրենց երկրից մինչև Սևծով ճանապարհը անցնի հենց Հայաստանով, և դա շատ կարևոր է մեր համար, և դա վերաբերում է մասնավորապես մուլտիմոդալ փոխադրումների, և դա վերաբերում է բեռնափոխադրումների։ Հյուսիս հարավը Հայաստանը սկսել է կառուցել 2012 թվականին, սակայն մինչև հիմա ավարտին է հասցրել նախագծի փոքր մասը։ Ավտոմայրուղին առավել կարևոր է դառնում Իրան ԵԱՏՄ ազատ առևտրի գոտու համաձայնագրի համատեքստում։ Կողմերը, այդ թվում Հայաստանը, մոտ 600 ապրանքատեսակի գծով հնարավորություն ունեն արտահանել նախկինից ավելի ցածր հարկերով և տուրքերով։ Իրանական կողմը մեկ շաբաթ առաջ ավարտել է վավերացման հետ կապված իրավաբանական գործընթացը։ Փոխվարչապետը նշում է կոնկրետ ապրանքատեսակներ, որոնց պարագայում հայաստանցի գործարանները ունեն արտահանման լավ հնարավորություն։ Հայաստանի կարծում եմ արտադրողները ռեալ շանս են ստացել խմելու ջուր արտահանել Իրան, մսամթերք արտահանել Իրան, գյուղատնտեսական ապրանքներ, գյուղմթերքի վերամշակված արտադրանք, դա այդ մինչ այդ համաձայնագրի կնքումը դա ըստույթյան փակ Թուրքերով փակ ոլորտներ են եղել։ Հայաստանի պատվիրակությունը նաև բանակցել է Մեղրիի հիդրոէլեկտրակայանի կառուցման շուրջ։ Իրանական կողմի հետ առաջին անգամ ձեռք է բերվել գրավոր համաձայնություն ՀԵԿ-ի էլեկտրաէներգիայի սակագնի վերաբերյալ։ Մինչ օրս այդ գինը շատ ցածր է հայտարարվել մշտապես, բայց հիմա մենք հաջողվեց այս անգամ նիստի արդյունքում պայմանավորվածություն ձեռք բերել, որ 4.5-ից 6.5 ցենտի շրջանակում կլինի։ Հայաստանի և Իրանի սահմանին կառուցվել են ազատ տնտեսական գոտիներ, սակայն դրանք ըստ էության չեն գործում։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը համոզված է, որ գործարարներին պետք է բացատրել, թե ինչ արտոնություններ են նրանք ստանում աշխատելով ազատ տնտեսական գոտում, և անհրաժեշտության դեպքում ավելացնել այդ արտոնությունները։ Արթուր Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։